Սանի National Historical ամրոցն է։ Ասեցին, որ փակ է այսօր, ժամը 4-ին փակվում է։ Ամենաշատը, որ կարող ենք անել, երևի դրսից նայենք, բայց էլի բանա, կգնանք նայենք, մինչև հաջորդական կողանանք ներսից։ Կարելի է գնալ, բայց մյուս կողմից էլ տուրն էին իրանք։ Այսքան շուտ է փակվում այս ամրոցը 4-ին։ Չգիտեմ, նույնիսկ տենց տուր ունեն, որ արևամուտն էին նայում այս ամրոցից, բայց կարող է մեջից չէ, դրսից, այլ $80 անցնում է, senior life pass-ը։ Mira, ahora no caso se te lo cambiaron. Նկարի, օրինակ ինչի՞ չես նկարում։ Ամրոցը չհասցրինք մտնել, որտեղ արդեն ժամանակը վերջանում էր, ընդհանրապես 10-15 րոպե մնաց է չարժեր դրա համար։ Սա ուրիշ անգամ կգանք, այս է ամրոցի հետևի մասն է, ինչքան հնարավոր է կնկարեմ։ Տեսա։ Այս վերևի բարձրունքից արի ամրոցի նկարում եմ։ Այնքան էլ իրանց historical գերեզմանոցն է, շատ հետաքրքիր։ Դրա մասին ինտերնետում կա, հետո կկարդամ։ Հիմա կգնանք այնտեղ։ Արձաններից մեկն է, հետաքրքիր արձան է, պետք է նայենք ինչ է ցուցանակում, գրված է, ոտ այլ խարը խորը, թմա խարնվել են։ Իրանց շարժաններից մեկն է։ Հակած է, երևի վտանգավոր է։ Դրա համար փակել են։ Այսա։ Պլազավի։ Այս էլ մեկ ուրիշ արձան է։ Ում արձանն է։ Չգիտեմ, բայց գրած է։ Հասկանում գրածից բան։ Նրանց գունավոր շենքերն են։ Պորտո Ռիկոյի կատուները, ամենտեղ այս կատուները ազատ պտտվում են։ Վայ, այս մեկն էլ եկավ, գիտի կերակրելու ենք։ Չէ, ոչ մի բան չունենք, որ դες կերցնենք։ Honor of his, actually he's a Puerto Rican citizen. He's known as the citizen of Las Américas.
Մենք սրա մոտով անցանք, հա, տալուց սարչանները։ Զարմանալին է, որ այսքան ժամանակվա նա այսքան ժամանակվա սալահատակ է ու շատ հանգիստ վրայով քայլում ես։ Նա չես ընկնում, նայի, հավասար դրած է։ Հիմիկվաները շարում են, մյուս օրը արդեն փլվում է։ Սալի հրապարակ է փոքրիկ։ Արձանով իրա։ Հակում որ ման ես գալիս, լիքը արձաններ ես գտնում ու թաքնված ու չի է գրված ով է, ավել ճիշտ գրված եղել է, հիմա արդեն չկա, պոկված է, այս հետաքրքիր արձան է, հետաքրքիր արձան է, չէ? Նրանց եկեղեցին է, մտնենք հլը, դիմաց էտ նայի, աստիճաններ են։ If you want, I can show you a painting from my personal gallery, so you can have an idea of the artistic Փողոցներով կատուները հայլում են, Puerto Rico-ի կատուները։ Ինչպես գունավոր փողոցները գոնե նկարենք լավ։ Սիրուն են, ամեն անգամ չենք տեսնիսը գունեղ փողոցներ։ Դիրա հետ ասոցոց է։ Let's անցնենք մյուս նայտը։ Շատ սիրուն է այս փողոց, այլ դրոշներով, բաներով։ Միան կողմանի է, կարծում ես։ Կարող այգի կողմանի է։ Գուժոմանների չեն գարա անցնի։ Այդտեղ մի հատ փողոց կար, ժոնտիկներով փողոց էր ամբողջը։ Կա մանգան գտնենք, տենց չես կարար։ Հա, բայց այդ ձևով դժվար գտնես։ Սիրանց պարկն է, հրապարակի նման։ Այս մարդը ոնց որ կենթանի մարդ լինի լսի։ Որ շարժվի չեմ զարմանա, հայ։ Կարող է շարժվի։ Այս աղունիկն է։ Դեղել իսկական աղունիկներ են, այս սրանք են, տոնածառուն են սրանք հլը մնացած։ Հետաքրքիր այս ինչ արձաններ են։ Կարծեմ սրանք տարվա արի ասեմ, այս արձաններ են, որոնք տարվա եղանակներն են խորհրդանշում։ Սա ձմեռն է, կարծեմ։ Սա կարող է ուրեմն աշունն է։ Սա հնարավոր է որ լինի ամառը, դեմը, ըստ տրամաբանության, ամառը ցորենի հասկը տեսքն է։ Կարելի է ենթադրություններ անել։ Իսկ սա ծաղիկներով է, սա գարունն է։ Դիմացդ նայ, դիմացդ։
Կարող են նայես դիմացել, ես հանգիստ նկարեմ։ Oh, here. Կտալ։ Այստեղ էի ուզում գալու, գտա, վերջապես իմ ուզած տեղերից մեկը ես գտա։ Տեղի մասին են լեգենդներ պատմում, հետաքրքիր, ինտերնետում կար գրված այս տեղանքի մասին, տեղից հետո օվկիանոսն է բացվում։ Կաբատեսի տեղից սիրուն տեսարան է բացվում դեպի մեր նավը դες մարդու թողնի իրա ձեռքը Հիշում եմ, որ այս մասը բաց պետք է լինի ու նույնիսկ կարելի է կերակրել այս թռչունների այսօր փակ է չեմ հասկանում ինչի ափսոս ես գիտեմ, որ նույնիսկ կարելի է կեր առնել ու այս թռչուններին կերակրել այստեղ Բայց ես զարմանում եմ, որ այսօր փակ է։ Այսօր ինչ տարօրինակ օր եղավ, ուր եկանք ստեղ փակ էր։ Դառնել է հետաքրքիր, Այ էսա։ Արևը չթողնում, որ լավ դուրս գա։ Դա իմ հետևում է մնացել այդ աղունիկների իրանց տեղը։ Գնում ենք։ Այսօր 17,000 քայլել ենք։ Դե պատկերացրեք, մինչև տուն հասնենք Երևի 25,000 կքայլենք։ Ռեկորդ ենք անելու, Լաս Վեգասում էինք 25,000 մեկ քայլել։
Այս տունն է, սիգնա։ Ուղա։ Բույ է, հա, ընդեղ էլ աբու, նայի։ Սիրուն տունա։ Տենց եկանք մենք։ Այս կեսի ես հիշում եմ եկանք։ Ու բացացանք վերել։ Այս մեկը չեմ կարող կարել ես կոմոչը։ Արի։ Այդ պաստորեն ընդեղ էր, որտեղ որ մենք եղանք, ուղղակի ընդեղ սանսետ կա ասեց։ Աստորեն ջուրի Ստեփան սանսետը են կողմնա։ Մա ուստեղ էլ է շատ սիրուն։ Հիմա որ ասել նորից նույն ճանապարհներով գնա, չեմ կարող գնալ։ Այնքան կգնամ, վերջը գտնեմ կամ չգտնեմ։ Այս է սանսետը։ Արևամուտքը։ Շատ սիրուն է, բայց ոնց գնանք, որ լավ երև, հա։ Թե բարձրանանք ընդեղ։ Երեք գեղեցկուհիները կանգնած են։ Այնքան սիրուն տեսարան է, որ չես կարող աչքդ կտրես ու չես ուզում թողնես այդ որ գնաս նորից նավը։ Որտեղ էսի մի տեսակ ոնց որ երազային ինչ-որ բան ունի։ Ասի նկարազիցը։ Somebody took our boat. Don't look for a boat, look for a ship. There you go, the ship. There's Yeah, so the ship is still here, the boat took off. Okay, you got it, brother. Գնում ենք նավ։ Նայն սիրուն է զգալի, Ստեփան նայի։ Մի հատ նայի։ Yes, I think so. I mean, Այս որն է, այս Դիսնեյի նավն է։ Հա? Այս մերն է, այստեղ կարելի է նկարվել, արի։